Աղ է։ Բա խաչապուրի է։ Հասկացանք, որ խաչապուրի, ասում աղը շատ է։ Դե տնական է, մեջը մենակ պանիր է, աղը ջուր չի։ Էլի տնական է, բայց Ջուր! Շուտ ջուր բերեք։ Շուտ արեք, Համբարձում, գնա ջուր բեր։ Ջուր որտեղից բերեմ։ Ջրի տեղը չգիտես։ Այ մարդ այդտեղ են ասում է, փոխանակ մալինայով չայ տաք, ասում ես ջուր բեր։ Արա կատիկն է կանգնել, շուտ արա ջուր բեր։ Այդ աղջնակին չես տենում։ Երեկ մեկ, այսօր երկու, վաղը երեք, էն մյուս օրը չորս, հետո հինգն ա գալի, վեցն ա, յոթի կողմն ա։ Այ տղա, այդ մալադոն դու ես ինձ ես ուղարկում ջրի, հա։ Արա մարդը վատ էր, տեղ ուղարկել է որն է։ Ներես։ Վարուժ։ Ինչ եղավ, Վարուժ։ Այ տղա, չես տենում ինչ եղավ, տղեն հազում ա։ Որ ասում էի պտի չայ տայ։ Է, տղուն լրիվ մրցեցրիր, է։ Հը, Վարուժ ջան։ Վարուժ։ Վարուժ։ Այդ ջուր, հա։ Հələ դու խմում ես, խաչապուրին նենց աղի էր։ Դու կերա՞ր խաչապուրի։ Հա, բայց իմ համար այդքան աղի չէր։ Դե ես ջեմ քսեցի վրեն, նոր կերա։ Ոնց։ Խաչապուրի վրա ջեմ քսեցիր։ Է, հա, ես տենց եմ խաչապուրի ուտում։ Չնայած խի եմ զարմանում։ Խի ես զարմանում։ Դե այ մարդ ասա սառը ջուր խմել չգիտեք, մի խմեք, էլի։ Դու այ մարդ թոքերի բորբոքում ստացավ տնաշենը։ Մակար։ Մակար։ Այ տղա չի լսվում, մի քիչ բարձր արա։ Բարձր, громче, громче։ Այ մարդ, էստեղ ու զարյադքեն ինչի նստա։ Դե լավ, ես գնամ տղեքին ասեմ, որ լավ չես։ Ջուր։ Չէ, չէ, այ մարդ, չի կարելի։ Հերիք ա։ Այ տղա, հենց նոր թոքաբորբ տարար։ Է, չէ, нет, нельзя։ Օգնություն։ Արա, դու մի մառեմ, էդ ինչ աղի խաչապուրի էր արա։ Այ մարդ, ես ասում եմ օգնություն, դու ասում ես արի ոտերդ ուտե։ Է, ասում եմ ոտերդ ուտեմ։ Արա, խել հոգ պահի քեզ կտամ, հեսա գիտես ինչ կլես։ Ես ասեմ դու մի գումարը դու։ Այ մարդ, գործ չունես, թոքաբորբ կանգնես։ Արա, ինչ թոքաբորբ, արա, ես էլ ջրեր եմ խմել, արա։ Սարից իջնող աղբյուրների ջուր այդքան խմել, լողացել եմ, դու եկել ես ինձ բան ես հորցնում, արա։ Հա, տեսա՞ր, որ ասում էի, որ մի բան ասում եմ, լսեք էլի։ Սրան էլ թոքաբորբը տարավ։ Հա։ Ինչ եղել է, ճամշ՞ը։ Մինաշա, թոքաբորբը վրա հասա։ Ճամշը, էլի նայ պապ ջան, ինչ էր, ու դեր գցալ, էլի։ Էլի ուղիղ կային։ Բանը չկա, նորմալ կային։ Ինչ եղել։ Կանի, կանի։ Աստել է։ Էդի չէ, դու լե շիշը։ Շիշը։ Բեր դե։ Դե ով գալը ջուր բերեք, Հակոբ գալը շուտ երա։ Էս ինչ ես տվել, այ տղա։ Սերտիֆիկական սպիրտ է, ծո։ Բե ես գիտեի ջուր ա էդի, Մինաս ջան։ Ինչի ջուր է։ Տարուց առաջ մեմ նայեր։ Չնայած դու մեղավոր չես, ով որ քեզնից վերցրել է խմել է, ինքն է մեղավոր։ Դու ինչ անես։ Մինաս ջան, բայց կլինի մի բան ասեմ։ Չէ, հեչ բան չի կարելի ասել։ Ասի տարտի տեղը։ Դե հա, բայց ջուրն ինչ եղա։ Մինաս ջան, այդ որ ասում էի, դե ինքն ա մեղավոր, չէ, մենակ ինքը չի մեղավոր, իրանք էլ են մեղավոր։ Հա, համ էլ ստեղ էլ նապո մշի կարիք կա։ Ինչ է վիճակը, դա տղա, դու էլ ես էդ սպիրտից խմի, էլ հələ։ Հա խմելուց առաջ ջոգի որ սպիրտ է, ծո։ Գնաս դիլը։ Ձենը դուրա, ծո։ Քեզ է դեմ, ծո, ձենը դի չի եղել։ Դոլը սպասի, սպասի, հանգստացի, նստիլ է։ Սոապչան կարող է այդ սպիրտը։ Դու հայ էլի, աշկիս այդ սպիրտը ձայնալ արել, վառել է։ Ծո ինչ կսես հայերեն սա։ Այդ սպիրտն ա խմեն։ Հա, մի կում էլ դու անես, ձեռ ես առնում։ Արա, այ անորմալ։ Ինչ է չասի որ մեջը սպիրտ ա։ Բայ քեզի բան, նույն բանն է, ես քեզ կարամ ասեմ, ինչի՞ չզգացիր խմելուց առաջ։ Ո՞նց զգայ, արա։ Բա ես ո՞նց զգայ։ Արա, շիշն ավել ես, ձեռը թռնում ես, չգիտես մեջն ինչ ա, արա։ Ջամշան, լը մի հատ ինձ նայ։ Հələ դե քեզ ինչ ա եղել, չեմ կարող դուզեմ։ Դու քեզի ինչ եղավ, ծո։ Ստեղվել ա սա, հա։ Դու ինչ ա, թե չեմ կնա տես, այդտեղ էլ մի հատ քեզի կարգի բեր։ Չեմ կարող, մի դաշան, ինքն իրա տրորվել է հասես։ Դե ասա, հիմա ինչ անեմ։ Տեզի։ Բեռնի տեզել է։ Հո։ Մակար, վերջ, բայց հարգել է։ Դու ասում ես վերջ։ Ինչ սիրծը։ Դու մի հատ պես ես, խոսալը դաշկից տեսվավ, հա։ Ես ձենս ինչ ելավ։ Մակար։ Վայ, մամա ջան, ես ինչ ելավ ձենս։ Այ տղա, կարող ես սերը տելափող։ Այս որ ես տվել եմ, դու աննորմալ մեկը։ Հանգստացի լա։ Խմելուց առաջ նայիր ինչ խմել։ Մարդը համբարձումին վստահեցու։ Ինաշ ջան, Վարուժն էլի խմուկա ու կերքա։ Ինչ եղտե խմուկա։ Այ տղա, դու էլ ես խմցել, է։ Բա առաջին ինքը այդ ղալաթն արեց։ Վաշտը շարվի, արագ, արագ, ժամանակ չկա։ Վշտիկյանի տասն է, մի գնա Վարուժին վերցրա տա կապտորկա փագի։ Քաշմանք։ Ես կմեռնեմ։ Պարոն Ավակ, ենթասպա, թույլ կտաք դիմել։ Ես ասում եմ, վաշտը շարվի, դու ասում ես, թույլ կտաք դիմել։ Հապա շատ կարևոր բան ունեմ ձեզ ասելու։ Ասա տենամ։ Պարոն Վարդանյան, կերնի որ այսօրվա դասին Վարուժը չմասնակցի։ Ինչի, ինչ ա եղել որ։ Ու գլուխը ցավակը ճաշումն է, էլե ինչ է, չենք հասկնա, լավ չէ։ Լավ, մացանում գրի, ճաշից հետո կտանենք բուժկեր։ Լսում եմ։ Բայց հիմա թող գա շարվի։ Ախր, պարոն Վարդանյան, քսեմ շատ վատ է, հնարավոր չէ։ Մինասյան Փշտիկյանի դասն է, բոլորս մի մարդու պես պետք է ներկա լինենք։ Վազ գալ չկա։ Դավայ, արագացու, թող գա շարվի։ Լսում եմ։ Մակարյան, գրիչը տետրա պատրաստ է։ Յա։ Մակարյան, մոռացել ես, ոնց պիտի պատասխանես։ Չէ, ցավամա չես կարող խոսես։ Քեզ ինչ ա եղել, Մակարյան, հիվանդ ես, սառը բան ես խմել։ Դե տենց սառը չէ, ինչքան շատ սառը։ Վարուժ ջան, ինձի նայ, ինձի նայ, աղ ջան։ Ինձի կհիշես։ Ցենտր է, աղ ջան, կարևոր է քեզ մի ձիգ պահես, Փշտիկյանի դասն եղավ, ավելորդ բաներ չեն ես, հասկացա՞ր։ Մի հատ քելե նայեմ, կռնաս քելե, սա արի, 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 շատ լավ, շատ լավ է, դա արի, դավայ, գնացինք, հլա աշխուժ, զարթնի։ Ո՞նց թե զզվել ես։ Օհա, պարոն Վարդանյան, զզվելի բան եմ խմել, զզվել եմ։ Ճանշան, ձեռ ես աղում, զայ տղա։ Ոչ մի կերպ, պարոն Վարդանյան։ Պարոն Վարդանյան, ինքը իսկականից զզվել է։ Հա, իմ մոտ տենց ա, պարոն Վարդանյան, ես մի բանից ա զզվում եմ, երկար եմ զզվում։ Դեմքը դզել տղա, յա։ Հեսա, պարոն Վարդանյան, մինչև հասնենք լսարան, ինձ իրան կդզվի, հա։ Երբ պիտի զորացրվեք, ես պրծնեմ ձեզանից։ Կռվեցեք, տղերք, կռվեցեք քաջ-քաջ, անվեհեր կանգնած թշնամու առաջ։ Հուզվեցա ես ալ, ասում է Դրոն։ Երգը իմ խմբապետիս Նիկոլ Դումանի երկիր մտնելու առաջին երգն էր։ Երեկոյան Դրոյի զորախմբի հեծելազորը Խեչոյի գլխավորությամբ, ապա նաև ողջ խումբը հանդիսավոր մտնում են Վան։ Շուտով նաև Վան հասավ Անդրանիկի զորախումբը։ Հեռվից Անդրանիկն է գալիս իր 47 քաջերով։ Հեռվից Անդրանիկն է գալիս իր Եվ մայիսի 47 կեսերից քաջերով։ 4 կամավոր խմբերը Հեռվից Անդրանիկն է գալիս իր 47 քաջերով։ Ապրես, Դանիելյան։ Շարունակում ենք։ Դրոյի խումբը Վանում երկար չմնաց։ Հարկավոր էր անհապաղ օգնության հասնել։ Արդեն շուրջ 40 Անդրանիկն է գալիս իր 47 քաջերով։ Անդրանիկն է գալիս իր 47 քաջերով։ Դանիելյան, շարունակում ենք, վերջ։ Հեռվից Անդրանիկն է գալիս։ Ասեցի վերջ։ 47 քաջերով։ Արդեն շուրջ 45 օր ինքնապաշտպանական դիրքերում Հեռվից Անդրանիկն է գալիս իր 47 քաջերով։ Հեռվից Անդրանիկն է գալիս։ Ոտքի ասում եմ։ Լավ, փչենք զուռնը, բռնենք։ Այ տղա, չես լսում։ Ոտքի։ Չես հասկանում։ Անդրանիկ փաշա։ Հեռվից Անդրանիկն էր գալիս իր 47 քաջերով։ Հեռվից Անդրանիկն է գալիս իր Էս խմածը, հա? Հա? Ազատ։ Ազատ։ Պարոն փոխգնդապետ, Թողնել։ Զինվորդ խմած ա, Վարդանյան։ Այնքան ա իրան կորցրել, այնքան համարձակություն ունի, որ զորամասում խմում ա։ Ուղարկելու եմ գավվախտ։ Պարոն, հնարավոր չի, պարոն, Դանիել, պարոն, դա ախր հոր արա։ Կատարել հրամանը։ Հեռվից Անդրանիկն է գալիս իր 47 քաջերով։ Կատարել հրամանը։ Կատարեց հրամանը, Վարդանյան։ Պարոն գնդապետ, զինվորը խմած ա։ Ոնց թե խմած ա։ Խոսա, կրտսեր սերժանտ։ Վարդանյան, ի՞նչ է կատարվում ձեր վաշտում։ Սենց ա ջոկի հրամանատարը իրա զինվորին օրինակ ծառայում, հա? Ո՞ւմ է տեղ խմել զինվորը։ Ես տեղյակ չեմ, պարոն գնդապետ։ Բա դու ինչի՞ց ես տեղյակ, Վարդանյան։ Հեռվից Անդրանիկն էր գալիս իր 47 քաջերով։ Հեռվից Անդրանիկն էր գալիս։ Վշտիկյան, սրան տար, հենց ուշքի կգա, կբերես մոտս։ Լսում եմ։ Արի։ Ես սրան կոչումազրկելու եմ, ուղարկելու եմ գավբախտ։ Ով իրավունք ունի զորամասում խմիչք օգտագործել։ Ո՞վ է տես բան տեսել։ Գնա, Վարդանյան։ Լսում եմ։ Այ տղա, հենք չի հեքիաթներ պատմես։ Բայց պարոն աղա գենտասպա, ես հեքիաթներ չեմ պատմում։ Ես էս իմ արդար եւ հալալ ձեռքերով եմ այդ սպիրտը տվել։ Սրանց նայ ոնց են ուզում ինձ ֆռռացնեն։ Մինասյան, էս ինչ սցենար ես գրել։ Սաղին հրահանգավոր ես, հա, ով ինչ պիտի ասի։ Չամշյան, դեմքդ դզի, թե չէ ես ուրիշ ձևով կդզեմ։ Չի դզում, պարոն աղա գենտասպա։ Չամշյան, ականջներդ կպոկեմ, խելոք պայ քեզ։ Պարոն Վարդանյան, ախր հիմի օրս եմ էլի չեք հավատա, է։ Ջավշի դեմքն էլ է այդ սպիրտից ծռվել։ Էս ինչ հորինել հորինեցիր, Մինասյան։ Դե ինչ ասեմ, չեք հավատա, տարեք ստուգեք։ Իմ սիրելի հաստ կրտսեր սերժանտ Մակարյան ջան։ Ձենդ։ Կարաս ինձ մի հատ բացատրես, թե ինչ ա կատարվում։ Ես արդեն չգիտեմ սրանց ինչ եմ անելու։ Հրամանատարը իմ պատասխանն ա սպասում։ Հա, մոռացել էի, քո էլ կոկորդն ա ցավում։ Ջամշյան, Լսում եմ։ շարքից դուրս արի։ Հիմա գնում ենք բուժկետ։ Եթե հանկարծ պարզվել ա, որ էս սաղ սարքած էր, որ դուք խմել եք ոչ թե տեխնիկական սպիրտ, այլ ոգելից խմիչք, ես չգիտեմ ձեզ ինչ եմ անելու, էլ ներում բեկում չի լինելու։ Ես էլ եմ հանել, պարոն Վարդանյան։ Սես ռոժը, ոնց եմ ուզում գլխի սարքեն, է։ Առաջ անցի։ Գա։ Ոչ թե մնաս շարված։ Ինչ թողիր ասել, որ ես էլ եմ խմել տեխնիկական սպիրտից։ Յանի սկան ասածներիս հավատացին, հա, դու էլ։ Մակար ջան, բայց ի՞նչ է կատարվում ձենիդ հետ։ Ինչ-որ կանացիության փառ ա իջել ձայնը լարերիդ ոնց որ։ Մխո, ձենը չլսեմ, ու вообще սաղդ լսեք, մեկդ իմ ձենի վրով հումոր արեն ու իր հալը կտենա։ Հա, բայց լավ ա սենց, Մակար ջան, այսպես ձենդ որ մի քիչ է երկար մնա, նոր տարվա ձյունանուշիկը դու կլնես։ Արա, ես ասի եմ, ես շարունակում ես։ Վերջ, լավ, Մակար։ Սպրել եմ սենց թե։ Ստի վերջ ա։ Եղել է կան։ Պարոն գնդապետ, կրտսեր սերժանտ Դանիելյանը տեխնիկական սպիրտ ա խմել ու դիտմամբ չի խմել, իմացել ա ջուր ա։ Չհասկացա։ Դանիելյանի մոտ ի՞նչ գործ ունի տեխնիկական սպիրտը։ Պարոն գնդապետ, իմ մեղավորությունը կա այդտեղ, այսինքն ես եմ մեղավոր, ես այդ սպիրտը բերել, դրել էի կապձեռքում, փոխանակ միտեղ պահեի։ Հիմա ասում ես, որ ի՞նչ, Վարդանյան։ Փաստորեն դու իմացել ես, որ դա թունավոր ա եղել ու զինվորներից հեռու չես պահել։ Էս ինչ անպատասխանատու արարք ես անում դու։ Վշտիկյան, այդ զինվորին հենց հիմա տար բուժկետ։ Տեխնիկական սպիրտ ա խմել։ Ես քո Վարդանյան։ Ասա, ինչի մտար ստե, ինչի շենչի վերցրի, ինչ եմ հարցնում։ Պարոն Վարդանյան, բայց ասում եմ, դուք ինչ պինդ տղամարդ եք։ Որ ձեզ դիմանում եմ, չէ՞։ Չէ, չէ, որ տենց բայց սպիրտը խմում եք ու տենց ձեզ ոչ մի բան։ Դու տենց ոչ ասես։ Ես էլ չեմ խմում, հասկացա՞ր։ Չէ, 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 պարոն Վարդանյան, հանգիստ եղեք, չեմ ասի։ Դու սիրելի զինվոր, տղա ջան, ես էդ չեմ խմում, հասկացա՞ր։ Գնա ստեից։ Եկաս գնա։ Գնա, ես քո ներվերի չունեմ։ Լսում եմ։ Դու կամաց։ Լսում եմ։ Դու գնա ստեից։ Էս ուր էիր։ Հեչ ապես։ Քո հետ եմ, ուր էիր։ Հեռացել էի չորրորդ դաշտ, էն Վելոն էր կանչել։ Վելոն քո հետ ի՞նչ գործ ունի։ Ես էլ եմ դրա վրա զարմացած, Մակար ջան։ Կանչել ասում ա, ինչու ես էն կոնյակից բանից չես բերում։ Չհասկացա։ Ես էլ համարյա տենց ասի, էլի։ Գնալուց առաջ խի մի բիրան չես ասում։ Ու вообще ու կանչի պիտի ելես էթաս։ Ջամշոյան, Մելոն քեզ կանչում ա։ Հիմա ինչի։ Չգիտեմ։ Բան ես խոսք տվել։ Չէ։ Գնա ասա չի գալի։ Լավ։ Դու էլ գնա քնի։ Ու առանց հարցրել ոչ մի տեղ չեթաս։ Սրա նիդավոննի դեմքը ինքը, իմ ձենը երեք չի մի հատ էլ էս։ Մակարն ուր ա։ Տղեկ, Վարդանյանը ստեղ ա, դրսում սպասեք, ես հեսա կասեմ կգա։ Դե կսպասենք։ Մերուժ, արի։ Մակար, Մելոյենք են եկել, քեզ են կանչում։ Որտեղ են։ Ասացի դրսում սպասեն։ Արա լրիվ իրաց ձեռեն առը։ Մինաս տուր ա։ Իջել ա ԲЧՍ-ը տանի շտապ։ Մակար ջան, ես էլ գամ ավեր։ Վերենգի տեղը, սաղ քո պատճառով ա։ Չվախենաս, Մակար ջան, ձիգ եղի ավեր։ Մակար, ծո էս ինչ ձև է։ Ջամշին կանչեմ գմ, բես օբշի չես թողնում, հա։ Կարող է կարևոր բան պիտի սեի, կարող է ապրել մեռնելու հարց էր, բես տնում կսես չի գալիս ու վсё, հա։ Հա։ Յանեմ Ջամշյանը խի պիտի գիշերվա կեսին գա չորդ վաշտ որ։ Խի ես պրտկում, հա։ Մոնաթդ ո՞րն ա։ Հարցիս պատասխանի, ասում խի ես պրտկում։ Որովհետև արտասովոր ձևով կխոսաս։ Յա, էս կտրված ձենը արդեն արտասովոր ա, հա, դառը։ Ես քեզ թույլ տվել եմ, որ դու ծիծաղում ես։ Արա ախպոր պես էլ էդ ձենով մի խոսա դզվենք էլի։ Լավ, Մակար, ձեռները։ Մի ջենեք որ շուտ տես, իսկ եվը։ Քեզ պէս վախից չեն սովորեցրել, նման դեպքերում չի կարելի խնդալ։ Թե կոնկրետ էս մե դեպքը չեն շեշտել։ Ոսկի մենակ սելեն, այո, մարդը կագազեկը չի կարելի խնդալ, բայց մարդու ծենոր կդրած կյանի իշքան կուզես խնդա, հա։ Մարդու խնդալը որ գալիս է, հնարավոր չի զսպել։ Է, էդ սկզբունքով է սա շարժվում։ Էդի սկզբունք չի, մարդն ա տենց։ Բախի ես խնդում որ։ Ծիծաղելի բան դե սա խնդում եմ։ Լավ, ախպեր, էս ինչ ձև է, չեմ ճոգում։ Էս ինչ ձեներ են, օր ապա։ Լավ, հետո խոսենք։